New մեքենա ամառում կարծացեք Ferrari ընդամենը 6 օրինակից այս մոդելը չկա Հայաստանում Casillas Madrid-ի սուրբը Սերգեյ Դովլաթով հրեա հայկական հումոր New Yorker լրագրության իրական ճգնաժամը Քեթիլիչ աշխարհի ամենաարտարոս դեսպանական ընտանիքի մենախոսությունը Photoshop Հայաստանը 360 աստիճանի ներքո New Meg վարկած տեղեկատվական տեխնոլոգիաների ամենաազդեցիկ հայերը Անեկդոտ առաջին ձեռքից մտածրիվ Լևոն Տեր-Պետրոսյանից Բացառիկ նվագախմբի աղջիկները Ստեփան Ավանի կանանց փողային անսամբլի Եզակի պատմությունը եւ համարի հերոսը հայ զինվոր սահմանին միասին ու ուսուսի տված New Meg կարդալն անհրաժեշտ է